Վերջին 3 տարիների ընթացքում արդեն չենք զարմանում, երբ որ տեսնում ենք 6, 7, 8 հավանական է տոկոսանոց տնտեսական ընդունություն տալվա տարբեր ժամանակահատվածներով, և միջին հաշվով այդ 3 տարվա միջինը ավելի բարձ է, 2 անգամ ավելի բարձ է, քան եղել է 2014-15 թվականների համար, բայց պետք է հիշենք, որ ամեն ինչ կախված է տնտեսության մեջ հիմնական միջոցներում, տարբեր տեխնոլոգիաներում և տնտեսության տարբեր ոլորտներում ներդրումների ծավալիածից. Այսինքն կառավարության ներկա ռազմավարական անելիքների շրջանակը և շեշտը լինելու է հատկապես տնտեսության տարբեր ոլորտներում արտադրողականության բարձրացման ուղղված ծրագրային աջակցությանը։ Այսօր խոսում ենք մեկ մասնավոր օրինակում, գիտեք, որ մեկ որոշում ևս կայացվեց Արցախյան դաշտավայրում տեխնալուծության արտադրողականությունը բարձրացնելու և ավելի ժամանակակից մեթոդներով ջրօգտագործման անցնելու ուղղությամբ, որտեղ կառավարությունը բացի սարքավորում է լիզինգի համար առ այսօր սահմանված ըստ էության տոկոսակումարի 2/3 դավելու քաղաքականությունից, հայտարարեց նաև, որ ամբողջ սարքավորման արժեքի 10%-ը 10% դավման եղանակով վճարել։ Սա մեկ օրինակ է, որտեղ մենք թերախոսում ենք տեխնոլոգիական վերազինում և հայտարարում ենք, որ երբ կազմակերպությունները նույնաբար որոշում են կայացնել ճանապարհ անցնելու, ապա կառավարությունը ֆինանսական աջակցությամբ իրենց կողքին է։